Շնորհակալ եմ։ Իրականում այս օրենսդրական նախագիծը երեխաների մասին կենացից անցնում է հողի վրա երեխաների հանդեպ հոգատարության, որտեղ մինչև հիմա դա եղել է կենացների մակարդակով։ Իհարկե հարցը քննարկվել է մարդու իրավունքների և հանրային հարցերի մշտական հանձնաժողովում և ստացել դրական գնահատական, բայց այստեղ նաև կուզեի առանձնացնել, որ երևի թե շատ քիչ լսումներից էր, որտեղ կային լրիվ տարբեր ոլորտներից մարդիկ, բայց կար կոնսենսուս, իհարկե բացառությամբ մեկ թյուրիմացության դեպքի, մնացած առումներով կուզենայի կարևորել այս օրենքում, ինչի եմ ասում, որ սա հողի վրա հոգատարություն է, որովհետև այս մինչև հիմա չի եղել մասնագիտական մոտեցում կյանքի դժվարին պայմաններում հայտնված երեխայի նկատմամբ։ Չի, ոչ բանով, ոչ աշխատանքային առումով, ոչ օրենքում ամրագրված։ Երկրորդ կարևոր բանը երեխայի լսված իրավունքն է, որ հույս ունեմ կդառնա վերջապես նաև մշակույթ։ Ապօրինի շրջանցները երեխայի որդեգրման պրոցեսում, սա էլ շատ կարևոր բան է, որ փորձում է արդեն այս օրենքով դրա դիմացն էլ առնցվել, նենց որ էլի եւս մեկ անգամ ես պնդում եմ, այս շատ կարևոր օրինագիծ է, որը ես կձևակերպեի երեխաների մասին կենացից անցում հողի վրա հոգատարության նրանց մասին։ Խնդրում եմ պատեհ պահի արժանացնել այս օրենքը դրական քվեով։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։